Իրանը շատ լավ հասկանում է Թուրքիայի մանիպուլյացիաները եւ պատրաստվում է։ Ընդհատելով Իրանի ձեռնարկած ծավալոնը ոչ պլանային զորավարժություններից, Թեհրանը պատրաստվում է հնարավոր ագրեսիային։ Սպուտնիկ Արմենիայի հետ զրուցում նման կարծիք հայտնեց արևելագետ Կարինե Գևորքյանը։ Իրանցիները բավականին ծավալուն զորավարժություններ են անցկացնում իրենց տարածքում։ Ադրբեջանի Թուրքիայի հետ սահմանին բավականին լուրջ ուժեր են կուտակված։ Իրանի ատոմակայանից 30 կիլոմետր հեռավորության վրա իսրայելական ԱԹՍ է խոցվել, այնպես որ Իրանի համար Արցախյան պատերազմը կատակ բան չէ։ Իրանցիները պատրաստվում են պատերազմի, նրանք դեռ սպասում են, ասում է Գևորքյանը։ Նա նշում է, որ Իրանը բավականաչափ ներուժ ունի Ադրբեջանի ու Թուրքիայի ցանկացած ագրեսիային հակադարձելու համար։ Թեհրանը այդ հարցում բավականին ուժեղ դիրք ունի։ Իրանը և սպասել գիտի, և պատասխանել, իսկ Էրդողանը առաջ է ձգտում, այնպես որ հենց անցնի կարմիր գիծը, պատասխան կստանա Իրանից։ Կարմիր գիծը դիվերսիոն խմբերի տեղափոխումն է, Իսրայելի շահերի հետ կապված հետաքրքրությունների ակտիվացումը եւ այլն։ Հիշեցնեմ, որ վերջին տարիներին գրեթե ամեն օր ահաբեկչական խմբերը Թուրքիայից Իրանի տարածք ներխուժելու փորձեր են արել եւ իրանցիները դրանք հաղթահարել են։ Նույնիսկ Իրանի սահմանամերջ շրջաններում ահաբեկչություններ են իրականացվել։ Իրանցիները շատ լավ գիտեն դրա մասին, պարզապես մեդիայում չի հիշատակվել։ Նրանք, իրանցիները, շատ լավ գիտեն, ինչպես է Անկարան մանիպուլյացիայի ենթարկում իր պրոքսին, ավելացնում է փորձագետը։ Պաշտոնական Թեհրան Արցախյան պատերազմի վերաբերյալ չեզոք ռետորաբանություն ունի։ Գևորքյանը վստահ է, որ նախագահ Հասան Ռոհանիի, Գերագույն առաջնորդ Ալի Խամենեի ու բարձրաստիճան այլ պաշտոնյաների վերջին հայտարարություններում ոչ մի կողմի նախապատվություն չի տրվում, բայց ակնհայտ է, որ Իրանը իր սահմանի մոտ ահաբեկիչների չի հանդուրժի։ Ուշադիր ուսումնասիրել եմ պարսկերեն բոլոր հայտարարությունները և պիտի ասեմ, որ Իրանը հավատալում է միջազգային իրավունքի ռետորաբանությանը, դրա սահմաններից դուրս չի գալիս։ Առանձնապես կտրուկ հայտարարություններ չեն արվել, կողմերից ոչ մեկի նախընտրություն չի տրվում։ Պարզ է, որ Իրանը իր սահմանին խուլիգանություն չի հանդուրժի ու թույլ չի տա, որ որևէ երրորդ կողմ, հատկապես Իսրայելը, միջամտի։ Այդ պատճառով հասկանալի է Թեհրանի կասկածելի հարաբերությունները ադրբեջանական ղեկավարության հետ, ասում է արևելագետը։ Չնայած պաշտոնական չեզոք դիրքորոշմանը, հեղինակավոր Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի տելեգրամալիքը չի համաչում ոչ դիվանագիտական լեզվով սպառնալ Անկարային։ Նրանք նույնիսկ գրել են. «Մենք գիտենք, թե ձեր պանթուրքիզմի հարցը ինչպես կլուծենք»։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը Իրանում բավականին լուրջ ուժ է, ինչպես քաղաքական, այնպես էլ ռազմական առումներով։ Իսկ Սիրիայի արշավից հետո Իսլամական հեղափոխական պահապանների կորպուսի հեղինակությունը միայն բարձրացել է», նշում է Գևորքյանը։ Հիշեցնենք, Իրանի նախագահ Հասան Ռոհանին ու Իրանի Գերագույն առաջնորդ Այաթոլ Ալի Խամենին, մեկնաբանելով Ղարաբաղյան հակամարտության գոտում ծավալված ռազմական գործողությունները, ասել են, որ իրանական սահմանի մոտ ահաբեկչական կազմակերպությունների ներկայությունը անթույլատրելի է։ Նյութի աղբյուր, Արմենիա Սպուտնիկ։Պուտինը պատրաստ է Արցախի կարգավիճակի ճանաչման։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը հայտարարել է, որ Ռուսաստանը անում է ամեն ինչ Արցախյան գոտում պատերազմը կանգնեցնելու համար։ Նա այդ մասին խոսել է կրոնական միավորումների ներկայացուցիչների հետ։ Պուտինն ասել է, որ այն նպատակները, որ ունեն հակամարտության կողմերը, հնարավոր է իրագործել նաև խաղաղ ճանապարհով։ ՌԴ նախագահը այդ մասին խոսում է երկրորդ անգամ։ Խոսքը, այսպես ասած, կողմերի նպատակների համադրման հնարավորության մասին է։ Օրեր առաջ Պուտինը հայտարարել էր, որ կա հավասարակշռված լուծման հնարավորություն, որտեղ արտացոլվում է թե Հայաստանի, թե Ադրբեջանի շահը։ Որն է, սակայն այդ լուծումը ՌԴ-ի նախագահը չի խոսում, չի մանրամասնում։ Միջդեռ դա է թերևս ամենաեյականը և ուշադրության արժանին։ Օրինակ, հայկական կողմի շահը ինչպես է պատկերացնում Պուտինը։ «Մենք դիտարկում ենք այս հանգամանքը, քանի որ մեզ բոլորից առաջին հերթին հետաքրքրում է հենց հայկական կողմի շահը. Արցախի դեմ ագրեսիան առավել ևս չի թողել այլընտրանք Արցախի ճանաչմանը և Հայաստանին առավել ևս չի թողել դրանից ցածր որևէ քաղաքական գործընթացի հնարավորություն, հատկապես որ Երևանը գործնականում մինչ այդ էլ բանակցային որևէ պլան մերժել է կարգավիճակի հարցում հստակության բացակայության պատճառով»։ Հետևաբար առաջանում է հարց, երբ ՌԴ նախագահը խոսում էր կողմերի նպատակների և շահերի հավասարակշռված լուծման մասին. հայկական կողմի պարագայում դիտարկում է հստակ կարգավիճակ, թե այն ինչ նախատեսված է Լավրովյան պլան մադրիդյան սկզբունքներով։ Իսկ դրանցով, ինչպես հայտնի է, կարգավիճակի հարցը մնում է անորոշ, մինչդեռ որոշակիորեն սահմանվում է տարածքների հանձնում, փախստականների վերադարձ, խաղապահների տեղակայում։ Այսինքն, մենք տեսնում ենք, որ այդ պլաններում կան թե Ադրբեջանի, թե այլ շահեր, բայց չկա հայկական շահ։
Ըստ այդմ, եթե ՀՌԴ-ի նախագահի համար դա է հավասարակշռությունը, այսինքն այն, ինչ քննարկվել է նախկինում, ապա դա հավասարակշռություն է գուցե Ռուսաստանի եւ Ադրբեջանի շահերի միջև կամ Ռուսաստանի եւ Թուրքիայի, սակայն ոչ Հայաստանի եւ Ադրբեջանի շահերի միջև։ Հայաստանի շահը պահանջում է կարգավիճակի ճանաչում որպես նվազագույն անվտանգային երաշխիք։ Արցախի դեմ թուրք-ադրբեջանական հաբերչական գրոհը առավել քան ցնցուն է դարձրել այդ հանգամանքը։ Հետևաբար նոր իրավիճակում Պուտինի խոսքի համարժեքության նվազագույն ցուցիչն այն է, թե նա հայկական կողմի շահ հասելով որքանով է նկատի առնում հենց կարգավիճակի հանգամանքը։ Եթե պատկերացումը դրանից ցածր է, ապա ՌԴ-ի նախագահի պատկերացումը փաստորեն չի բխի Հայաստանի եւ Արցախի շահից ու անվտանգությունից։ Այդ դեպքում հարց է առաջանում ծանր եւ բարդ չափազանց նուրբ ռեգիոնի ճակատագրի համար բախտորոշ փուլում, արժանանալով փաստացի Թուրքիայի արհամարական վերաբերմունքին։ Ռուսաստանը կգնա Հայաստանի եւ Արցախի շահի այդ օրինակ անհամարժեք ոտնահարում ենթադրող քաղաքական լուծումներ գեներացնելու։ Առավել եւս, որ այժմ ակնառու է Ադրբեջանի որպես հակամարտող կողմ բուտաֆորիկ դերը։ Հակամարտող եւ պատերազմող իրական կողմը Թուրքիան է։ Այլ է հարցը, որ ՌԴ նախագահ կարող է հակամարտող մյուս կողմ ասելով էլ պատկերացնել ոչ թե Հայաստան-Արցախը, այլ Ռուսաստանը, ակնարկելով, որ հնարավոր է հավասարակշռել Ռուսաստանի եւ Թուրքիայի շահերը։ Դա առավել եւս վտանգավոր է, թեև գործնականում ոչ պակաս անհնար, քանի որ Թուրքիան հավասարակշռությունն արդեն խախտել է։ Թուրքիան արդեն Ռուսաստանից վերցրել է Ադրբեջանը, Թուրքիան կլանում է Վրաստանը, Թուրքիան պատերազմի միջոցով որոշակի տարածքներ է վերցրել Արցախյան գոտում։ Այստեղ արդեն խոսքը ոչ թե հավասարակշռության, այլ Ռուսաստանի ռեգիոնալ պարտության մասին է, եթե Մոսկվան չի անում անդրաժեշտ քայլեր պատկերը փոխելու ուղղությամբ։ Հավասարակշռության մասին հնարավոր է խոսել միայն դրանից հետո, պատկերը փոխելուց հետո։ Ինչու եւ ինչպես, դա արդեն այլ խոսակցության առարկա է, կամ այսպես ասած, հայ-ռուսական անհապաղ խորհրդակցության։ Յուտի աղբյուր առաջին AM։Վարսկանները ադրբեջանական անձնագրերով թափանցում են Ռուսաստան, ժողովուրդ օրաթերթ։ Ժողովուրդ թերթը գրում է. Ստամբուլում լուրեր են պատտվում այն մասին, որ թուրքական հատուկ ծառայությունները, երբ Սիրիայում հավաքագրում են ահաբեկիչներին, որպեսզի Ադրբեջանը ուղարկեն Արցախի դեմ կռվելու, նրանցից մի մասին ադրբեջանական անձնագրեր են տրամադրում, ու չի բացառվում, որ ոչ բոլոր ահաբեկիչներն են ի վերջո ճակատհաստում։ Նրանց մի մասը, օգտվելով Ադրբեջանի և Ռուսաստանի միջև գործող ոչ վիզային ռեժիմից, կարողանում են անարգել հասնել Ռուսաստանի Դաշնություն, ինչը նշանակում է, որ Ռուսաստանում օրեցօր մեծանում է ահաբեկչության վտանգը։ Հիշեցնենք, որ ընդամենը շաբաթներ առաջ, հոկտեմբերի 13-ին, Չեչնիայի մայրաքաղաք Գրոզնիում փոխհրաձգություններ տեղ ունեցել գրոհիների և իրավապահների միջև։ Ավելին, Չեչնիայի ղեկավար Ռամզան Քադիրովը հայտարարել էր, թե գրոհիները Գրոզնիային ներթափանցել արտերկրից, որոնք մի շարք ահաբեկչական գործողություններ էին պլանավորել տարածաշրջանում։ Նյութի աղբյուր, լրագիր, AM։